իմ համոտ ոչով իմ հետևորդներին, ոնց եք երեխեք ջան, գիտեմ որ լավ եք, ու ավելի լավ եք որում, այսօր վլոգը սկսում եմ վերջապես խոհանոցից, որովհետև այսօրվա վլոգը կլինի խոհանոցային, որովհետև պատրաստել եմ մաղցան, պատրաստել եմ գլակ, ու խոսքով այսօր հաց եմ սարքելու, այդպես, դե գնացինք Սոնայից հետ տեսանք, դուք արդեն տեսել եք այդ վլոգը, այնտա որոշեցի այսօր աղցամ սարքեմ, Սերոժն ասեց Քրիստ մսային բան մի արա, գնանք բժշկի, տենանք բժշկի ինչ ասում, այդ իրա ճնշումի պահով, այդ հարցերը լուծենք, տեսնենք ինչ ա, ինչ չի, նոր հետո արդեն կտենանք էլի Սերոժի դիետա է նշանակում, ինչ անում, ինչ չի անում, այդպես երեխեք ջան, համեմից չզարմանաք, որովհետև ստեղ շատ ժամանակ համեմ չի լինում, ու մենք երբ որ լինում է, մի քանի կապ վերցնում ենք, փաթաթում ենք առանց լվանալու թղթի մեջ, դնում ենք սառնարանը, որպեսզի եթե պետք լինի, կարենանք օգտագործենք։ Դրա համար հիմա հանեցի համեմս, կլվանամ մի քիչ, կլցնեմ սալաթի մեջ, աղցան ոնց որ տեսակ նես չստացվի, էլի որ ասում եմ։ Սալաթի մեջ կլցնեմ երեխեք ջան, այն մի քիչը կդնեմ սեղան, որ Սերոժը բանիր հացով ուտի։ Ու տենց էլի։ Ուզում եմ սպաս սարքեմ, եթե հասցնեմ, որովհետև նորոս ես լավ ուտում ենք։ Սպաս, հիմա տեսնեմ, եթե հասցրեցի կանեմ, եթե չէ երեխեք ջան, ուրեմն չեմ անի։ Որ կստացվի։ Նոր րոպեին, որը կստացվի, եներ կսարքեմ։ Այդպես երեխեք ջան, ուզում եմ ասի շատ շնորհակալություն ձեր գրած մեկնաբանությունների համար, իրոք որ երեխեք ջան, մեր գնացած տեղը շատ հրաշք տեղ էր։ Եթե ուզում եք աշխարհից կտրվեք, ինտերնետից, ամեն ինչից կարելի է գնալ այդպիսի մի տեղ։ Ինքը նախ ասենք բնակչությունից հեռու տեղ, դաշտերում տեսակ դուք, ոչ ձեն կար, ոչ խանգարող կար, ոչ կարայինք իջնեինք, գյուղ քաղաք կարայինք իջնեինք, բայց որ գնում ես ընդեղ հանգստանալու, էլ իմաստ չունի ասենք, իջնես քաղաքի դժխորին, մնում ես ընդեղ հանգիստ ամառը, բայց ավելի լավ կհանգստանաք, որովհետև դուրսն եք նստելու, ավելի լավ անցնելու, իսկ դե մենք գնացինք առաջ օր արև էր, հա մի քիչ վայելեցինք այդ արևը, բայց հաջորդ օրը ամբողջ օրը անձրև ու ցուրտ, դրա համար, բայց էլի գոհ ենք, չենք դժգոհում, ինչքան որ հանգստացել ենք, դրանից էլ ենք շատ գոհ ախպեր ջան։ Երեխեք ջան, հիմա այս մաքրեմ, հետո գազարս կլվանամ, հետո համեմս կլվանամ, ու քերիչով կանցկացնեմ գազարս, կտրատեմ կաղամբս, ու կպատրաստեմ սալաթս։ Սերոժի գալու ժամին էլ դե փլավ կգցեմ գրեչկայով, որպեսզի թարմը լինի։ Այսպես, ասի միացնեմ, համ ձեր զանիչ շնորհակալություն հայտնեմ, որ գրանցվում եք, որ մեկնաբանություններ եք գրում երեխեք ջան, որ հետևում եք, որ նայում եք, որ անհամբեր սպասում եք մեր վլոգներին, որ ասում եք ապրի Սերոժը շատ լավ վլոգներ ա նկարում, այո, իրոք Սերոժը շատ ա տանջվում, որ ամեն մի կադրը շատ հավեսին, շատ սիրուն, տենց տպավորիչ կադրեր բռնի, որ նայելուց էսթետիկ հաճույքներ ստանաք, այդպես երեխեք ջան, այդ ամեն ինչի համար շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, ու շնորհակալ եմ նրա համար, որ կիսվում եք Facebook-ով իմ ալիքը, արդեն գիտեն, ով որ կիսվում է, արդեն գիտի, իրանց է շատ մեծ շնորհակալություն, գոհ եմ, տենց երեխեք ջան, ծաղիկիցս չզարմանաք, որովհետև ինքը մեր նոր տարվա ծաղիկն է, ես իրան սենց կտրել եմ, որ ինքը կողքերից արդեն սկսում է
փոքր ճուղիկներ դար, իրան պիտի պահեր, որ մինչև այս եկող նոր տարի, որ ինքը արդեն ծաղիկ տա։ Կապ չունի, որ ստեղ չորացել է, ինքը աճելու է։ Հիմա ցույց տամ ձեզի այս մի ծառս, տեսեք երեխեք ջան։ Այս ծառս, այս ծաղիկից է նորից։ Այսպես նայեք ոնց է ինքը ճյուղը տվել, մեծացել ու ջուղերա տալի, նույնն էլ սա պիտի լինի։ Իհարկե սա այս տարի չծաղկեց, չգիտեմ խի, ես իր հետ ամեն օր խոսում եմ, դուք գիտեք դրա մասին, որովհետև ասում եմ պիտի բույսերի հետ շատ զրուցես, որ իրանք ավելի լավ սկսեն աճել, աշխատել։ Խոսքով ես իր հետ զրուցում եմ, նույնն էլ սրա հետ ու էս էլ է, հաստատ ծաղիկ է տալու։ Ես հույսով եմ ու անհամբեր սպասում եմ դրան, որ ինքը պետք է այս տարի նոր տարում ծաղկի, որտեղ ստեղ արդեն տենում եմ, որ կանաչ ծիլեր է ուզում տա։ Այդտենց երեխեք ջան, դե հիմա շատ չխոսամ, շատ երկար ձանձրալի չլինի ձեր համար, կտրատեմ սրանք ամեն ինչը պատրաստեմ, հետո կմիացնեմ էլի կզրուցենք։ Թե ինչ երեխեք ջան, որոշեցի սկզբից գրեչկայով փլավ, հետո պլանները փոխվեց, դարձավ հավի միսը կարտոշկայով, այրեգրիլի միջ, որովհետև նորոն ասեց, որ ինքը գրեչկա չի ուտելու, բայց երևի թե մի փոքր էլ գրեչկա կանեմ, Սերոժի համար, նորոն էլ կարտոշկա հավի կիսիկով, ես էլ գրեչկա սալաթով, Սերոժն էլ նույնը, որովհետև մսի հետ այդքան էլ սեր չունեմ, չգիտեմ ինչ եղավ հետս, ինչ չեղավ, բայց որոշել եմ, այսինքն չեմ որոշել, այդքան չի ձգում միսը ինձ։ Հիմա կարտոֆիլը զրվածվել եմ, սենց փոքր կարտոֆիլներ ենք առնում Մերկադոնայից, հոպա, իրանք թազա կարտոֆիլ ոնց որ լինեն, ու հիմա, այսպես երեխեք ջան։ Այրեգրիլի մեջ համ շատ արագ է լինում, համ առանց հոտ է լինում, համ առանց ծուխ է լինում, դրա համար ինքը գնում է այրեգրիլ։ Всё։ Որպեսզի ոչ աջյուղ լինի, ոչ էլ անյուղ լինի, որովհետև եթե անյուղ եղավ, չի կարմրի, սիրուն տեսք չի ունենա։ Այ այսպես, վերջ։ Սասենց։ Արդեն, ուй, սալաթս արդեն պատրաստուան, նենց համով եղե, համեցեք երեխեք ջան, ով ախորժակ ունի, ով սիրում է կաղամբով սալատ, համեցեք, լնեք, լիմոնով, բանով, ամեն ինչը տեղը տեղին, այսպես սարքել եմ, նենց որ համեցեք, հələ չեմ դրել այս ամեն ինչը պատրաստել, նենց որ եթե եկող կա, հաստատ կհասցնեք, ինչև ձեր գալը, ինչև դուք հասնեք, եսի պատրաստ կենի, լավ ասի երեխեք ջան, հա, մորացել եմ ձեզ բան ցույց տամ, այն օրը գնացել ենք խանութ, գնումներ անելու խանութի համար, ու ես այդտեղ բան տեսա, վերցրեցի տան համար, իհարկե, եսա ձեզ ցույց տամ, ու եթե հիմա հավես ունենամ, ես կփորձարկեմ իրան, որովհետև դա խմորեղենի համար նախատեսված աման է, որ դրանով պիտի խմորեղեն պատրաստենք։ Ու ամենակարևորը, որ ես այսօր հասցրել եմ դաժե մանիկյուրս փոխեմ երեխեք ջան, որ այդ ամենը արել եմ առավոտ շուտ, ժամը 9-ին, երեխեք, սա եմ վերցրել, ու սրանով խմորեղեն անեմ, ու այսպես սիրուն ձևավոր խմորեղեն, ապրես դու Քրիստինե ջան,
վերջում խմորեղենս կունենա այս տեսքը։ Բա, նենց որ, եթե ասում եմ, հիմա հավես ունենամ, ինչ անեմ, պատրաստ եմ, աս աղջի ջան, հավեսիտ ինչ ա եղել, 5 հատ զույա, մի բաժակ ալուր, մի բաժակ պիսող, արա կցին դե էլի, հա, անեմ, լավ, կանեմ, վсё, էդ էլ կանեմ, կանեմ, վсё, էդ էլ կանեմ, ու կվերջանամ այսօր, վաղը մենք արդեն բժիշկի մոտոր ունենք, պիտի գնանք, որպեսզի տեսնենք Սերոժի ճնշուղի ա բարձրանում ու տեսնենք բժիշկի ինչ է ասում։ Այսինքն վերջ երեխեք ջան։ Ասեցի ձեզ սալաթս ցույց տամ ու ասեմ պլաններս փոխվելու մասին ու նոր պլանների մասին ու արդեն կմիացնեմ, երբ որ թազա պլանս իրագործեմ։ Լավ ասի, չէ, երեխեք ջան, ափսոս կարճ ասեցի։ Բայց ես կոֆե կխմեմ։ Դենա մորքրիս աղջիկ ինչ անում։ Ես այսօր իրան արդեն մի հատ կոֆե տվել եմ, հերթի իրանն է կոֆե տալու։ Հիմա գրեմ տենամ կոֆե կտա, այդ մի հատ էլ կոֆե իրանց տունը խմեմ ու անցնեմ գործերիս։ Րոպե չանջատեք երեխեք ջան, մնացեք իմ հետ, հեսա գրում եմ իրան, տենամ ինչ ա պատասխանում, ձեզի խաբար կանեմ։ Ուղարկեցի։ Սպասենք պատասխանին։ Երևում է, որ ընդեղ լվացք ա գցում լվացքի մեքենա։ Դրա համար եմ էլի արխային գրում տունն ա հաստատ։ Հեսա տենամ ինչ ասում։ Երեխեք ջան ձայնային ուղարկեց մի րոպե, հեսա կմիանամ։ Հիմա լսեք երեխեք ջան։ Հենց ստորիչա ձերքուրը գազ տեկա, որ մորքուներ պերվաշկու վրա են, հենց որ իչից տեղ կոֆե ու պերվաշկի անելու։ Դուք պատկերացնում եք, ես դաժե մենակ կոֆե չեմ խմելու, պերաշկի էլ եմ ուտելու։ Լավ իջնեմ շուշուտ այդ ամեն ինչը անեմ, բարձրանամ վերև, որ հեսա Սերոժը կգա։ Գնացի ես։ Ողջույնները ժողովուրդ ջան, ես եկամ աշխատանքից, Քրիսնեն արդեն հացասարք է, լավը շտենք, նստենք հաց ուտենք, բայց չեմ հասկանում ընդ եթե խես էսի վարել աղբեր չեմ։ Էդի ես չեմ վարի աղբերս։ Բայց համու է, ես սինում եմ, բայց Էդի վարաշի կյանքս։ հա, հատուկ իմ համար ասեմ։ Ահա, թերի կտենաս էդի ինչա։ Այդ ու իր բան է համար, հա? Հա, ընգը։ Հա։ Նենց որ Ինչ են բուտել։ սկզբից որոշեցի գրեչկով փլավ անեմ, սալաթի հետ, Այոս։ հետո իժեցի որ նորոն չի ուտում, ասել չեմ ուտում, ասի դե լավ, դե որ դու չես ուտում, սպասի սալաթ անեմ, Անգամից եսա ասեիս մեջ էլ ընգեր։ չէ, կյան կար լծրա, իչքան ուզում ես, ասի սպասի սալաթ անեմ, համել, իսը կարտոշկով դնեմ, Քալամը լավ, քալամ ուտում ես, մուշկուրներ լծվում է։ ով ասում է դի, Քալամ ուտողներ։ դուք չես ասում, Ոմոր եմ անում ընգեր։ դե հիմա ներկապարին դու իմ վրա հժում էիր, Դասիա։ Դե դուք են տեսնում, հա, եկելա։ այո, ոշկը վրաս տեսավ երեխեք, Բաբա որտեղ նամակն եկել է, որ դուք ծանրոցում եք, ձեր ծանրոցը արդեն տեղ է հասել, հոբ։ որ ես այդ նամակ ուղարկողին, ոչ մի բան չես կարա թաքուն անես, Դեպի խոսքերնակ
Ես եմ ուզում։ Բայց կամերան էլ հետ են ուղարկելու ողորմել։ Հա, այսօր շատ է համահանը։ Երեխեք ջան, այսօր մեր քամուրի երրորդ զավակի տարեդարձն է։ Դավոյի։ Հա։ Այո։ Դավ ջան, շնորհավոր ծննդդ աղբեր։ Այն հասնող նա դու չես խմի, ես կխմեմ։ Այ։ Εσύ խմի գնաց տեսերոջ ջան, հրազում ես կյան։ Հա։ Սող չես ուզում։ Ինչ։ Սող գլուխ։ Ունես, կտակտակ։ Չէ, կտրտեք։ Երկաթը տակ-տակ են ծեծում։ Դեզ են գնում։ Սովորին հոգնած օրերը գործի չէի գնացել, փախային գնացել են կուրկա։ Սոնայից մոտ բայց կարմիր չունեի, որ կարմիր ծեծեի։ Չէ։ Զոլիկը գործ կարանելու, եսի շատ նայել եմ, մի քիչ թողեցին վաղ։ Ես ճիշտ ասած չպատկերացի դու այսքան շուտ կգաս։ Հախա մեկամ, հոգնամ ինգե։ Էդ եմ ասում էլի։ Հանտի կաշկիներ ջարդի։ Այդ աղա, կոշ։ Երեսին բոլդուր էի բարձրացնում, բարձել էի։ Բոլդուրին բից էի բարձրացնում, մեկը ջոյը պակը, կալոսը ջարդվար։ Մեկը աշխատանաց մողնում, ջարդի, ասեմ հա, բա ինչ ենք անում, ասի հետ հետալը թազուզ գողանանք բերենք մեկան հետ։ Երկա 10 տարուց ավելի մնաց էդ իմ մոտներս։ Ոչինչ, ինչ էլ ամա թոժեշտի դրվի։ Այո։ Всё։ Արդեն ինքը ոտը ջարդված էր, լավ չէր քշում։ Սովարգուտերից փոխված էր, որ մագրուսկա արեց ու այդ բոլդուրից փոքր բոլդուր էր, բարձր չէր էլի։ Դրավից որ դմփած, ծբխվավ, լավ ավրանքը չուք չեկավ։ Դա, ապտատ այդքան դեռ լավ բերիլա։ 99% ապրանքը խանութը ստանում է։ Այդ 1%-ը մենք ենք գնում։ 1%, 2%-ը մենք ենք Դե գնում։ ձեր գնաց մի տոկոսի պատճառով էլ կաշկեն վարի։ Ուրեմն։ Այդքան էլ պետք չէ, չենք էլ օգտագործում, պրոստը աղբը դծում ենք դրա մեջ, տանում դադարվում ենք, աղբասելով գարնում ծելախոն։ Ինձ որ առանց դրա էլ կմունենք։ Պրոստը չկցեցին դուս, այդ ժեշտ հավաքողներ կան, ժեշտ ասելով կան էլի, հնություն հավաքում են, տանում են թափեն, այդպես մարդիկ կան էլի։ Վերջ դրանք խավար եմ արել, որ դրանք տանում են։ Ուսումն աստեղ, նայք Կամոլ երեխեք։ ենք ուտելու։ Այո։ Հա գախնի է նենց։ Հա, ասի մինչև քո գալ անեմ, Դնը դրե չհասրեցի։ Եկար։ Ո՞։ Ուզում ես ասես, տենց շուտ եմ եկե, հա։ Այդ համ երկու ժամ խռանն օրան։ Չէ, բոլորովի, Ասուտ եմ եկան նուգա։ Չէ, եթան իրարիտ է ձան, կյանքս։ Նետ։ Կալես որ ինչ քայլեր։ Հաց ուզում ես։ Հաց, Հա, մի քիչ կաց։ եթե հաց ուզում ես, տամ, եթե չէ, չէ։ Էմյանը չեղատածն է։ Ինձ է մասը դու, ուպը։ Նես եղանցում։ Երկու ծերներ կա։ Չէ, մեկը մի քիչ շատ կա, նորան չէ ուտի։ Հա, նորոն սև հաց վաբշե չի ուտում։ Չէ։ Գիտեք, չէ երեխեք, այդ մա խանութ դենմա ռոզի է, հացը չի առնում բերում։ Всё։ Բայց որ ոնց առանց հազի ոլա գնացել։ Ուսո պիրմենյակ երը ու առած հացի։ Всё։ Պիրմին տեալ հաց է։ Դե դրա համար երեխեք շկերա հացով։ Երեխեք ջան։ Մեզ բարյախորժակ։ Հանդիպենք զալը։ Տուկը բացելուց, սուրճ խմել։ Unboxing անելուց։ Այդ է փոքր բան unboxing։ Հա, բայց դե էլի փոքր բան է, բայց Կանով էր անհրաժեշտ, որ կանով կօգտագործենք էլի։ Հետո կմիանանք։
մենք հասանք տեղ, ժողովուրդ ջան։ Ախր ձերքը խելը մտի քո խելքի բանը չէ ինձ ջան։ Քո խելքի բանը կոֆե խմելն է։ Դու խմի։ Կոֆե սարքելն է։ Բացի ես բացել դու ալես, ես իմ process-ը։ Կլինի մի քիչ հետո զանգում պատասխանենք։ Արտյան, ուր։ Այսան չետո կզանգեմ։ Օպա։ Այդ տուպի մոմենտներ, հա։ Հա, բաբա, գիտեր ինչ էր։ Ես ակնուսն է դնեմ կողքս։ Երասմա ունենք, պրոստը գործել եմ, մելը Մենք չենք գործել, չենք օգտագործել։ Հիմա ինչ որոշեցիմ ես, որոշեցիմ, էսի միկրոֆոնների մասին է խոսքը ժողովուրդ, ակնուսն է դնեմ, որ հանգարձակի տեսողության մոմենտով պրոբլեմ չունենք։ Ունենք այս միկրոֆոնները։ Անդեղ է կամերան գա։ Ես ցուցեմ, որ ցուցեմ տալ, նայում ինձ։ Ստել են եղում, վերջը։ Ունենք սա, բայց սա 3 հատ մեկը տվել ենք Սոնային։ Հիմա էսի զապիսալը, ինձ դրած։ Սենց պետք է անես, սենց դիտենես։ Խոսքի օրինակ, այս մեր հարևանների տունը։ Ֆուտբոլը նայում երեխեքը։ Ձեների ջվախելը երեխեքը։ Անում կարճ ասած, էսի սենց երկամեծ գործողություն է։ Սիտողնալը դոշից։ Ուստե ինչ է դա, որոշեցինք, որ Կյանքուր դիվացը նայ, ներքերի նայ։ մենք այսի պետք չէ բանը, երկը ящики մեջ։ Մի հատ ուջու բանա, չէ դրա։ Այսը վրոդի բը ցելոֆոն են դրա, որ բան չէ։ Վրոդի բան չբան չկպնի, չկպնիսեց։ Հազիվելի։ Մենք ուզել ենք նորից միկրոֆոններ։ Երկու հատ նորից միկրոֆոն, դու բացում ես քոնը, ես բացում եմ իմը։ Ինչ իմացա որ դի քոնն է։ Դե եթե ես եմ բացում, ուրեմն իմն է։ Պետք չի։ Դե որ դու բաց, կավա հետ տանք ախպեր։ Բացի տուր ինձ իմ։ Հայք։ Հոպ։ Որովհետև էսի մի հատ պրոբլեմ ունի ինձ ջան։ Այդ առնելու չի իմանում արևս։ Առնելուց հետո իմացան, որ ինքը մի հատ փոքրիկ պրոբլեմ ունի։ Դա շորից է կախված այդ պրոբլեմը։ Լավ էր, չէ՞ երեխեք ջան։ Այո, ինքը մինիմում դարենա բառ մինիմումը։ Հա, ոչմ։ 15-ից 20 սանտիմ հեռավորության վրա պետք է լինի այս միկրոֆոնը։ Հասկացանք։ Եթե ինքը բերանից ինչքան մոտիկ ալում, այնքան վատ է զվուկը լսվում։ Հասկացանք։ Դա է պրոբլեմը։ Բայց դրա պրոբլեմը ո՞րն է։ Այ մաման ջան, որ հիմա չեմ կարող մեսի բացել մեծ եկալ։ Բա, բավարարում դուր բացեմ։ Որս ջղայնացնում ես ցելոֆոն։ Սա նոր միկրոֆոնն է։ Ինքը լավն է։ Վա երեխեք մի քիչ կամած, հա։ Այսինքն Էսի դու կարաս ներսի կոմից այդ իր բանով ես կպցնես։ Իմանայք, էսի միանում այստեղ, հոպ։ Այս մագնիսը դրվում այստեղ, ուսա գցված օծիք մեջ։ Շշշշշշ գնաց։ Ուսա։ Այստեղ։ Ինչ ա դուս գալի։ Որ չի երևում, ես հիմնականում առել եմ, որ միկրոֆոնը չերևա, դերը կթակցնենք, դերը կսովոր ենք թակցնելու, որ շատ նորմալ գցես ես կոմ ինքը կքաշվի։ Ինքը մի հատ փոքրիկ բան է։ Այն մեծերը երեխեք, բան է, ինքը շատ ասենց արտահայտիչ է, ու ասենք որ շոր ես հագածելնում բարակ, ինքը կախվում է, եսի ինչ ալնում, իսկ եսի փոքր է, Որոշ ժամանակ հետո եթե դու չես օգտագործում, ինքը անջատում։ Իրան անջատում։ Մենք կամերան միացնում ենք, անջատում ենք, ահագին պաուզաներ ալում, ժամանոց, կես ժամանոց, 10 րոպեանոց։ Ու այդ անընդհատ պետք է դու ուշադրություն դարձնես, անընդհատ միացնես, անջատես։ Իսկ թվում է եթե սա միացած է, հələ տեսնենք այս process-ը ոնց է կատարվում։ Անջատվում է, թե էլի նույնն է, թե պետք է մեկ բան անենք, էլի, անընդհատ միացնենք, անջատենք։ Նախդին ու ինքն որ մեծ է աշկա ծակում, խոսքի մտնում ես բար, ռեստորան կամ խանութ եւ այլն, զվուկ է պետք ու այդ եկամեծ դոշիտ կծած ու աշկ ծակի։ Նենց որ փորձենք սրանով, էլի։ Տեսնենք ինչ է լինում։ Խոսք Քրիստը հանգիստ կարա հենց իա կարա այնտեղից ներքևից հանիր։ Всё։ Այսինքն այս թելից էլ գցի Քրիստը
դիստանցիան պահպանելու համար։ Ես քցիս են չէ։ Ես իմ սուրճը խմեմ։ Համեր, սենց էլ կարաս բռնես։ Սենց։ Մադրիդը էլի խփեց։ Մադրիդը որ խփեց։ Էս էլ մեր տղու ձեններ երեխեք ջան։ Բուրը մարեց գնացել է որ կինոն է, ֆուտբոլը նայել։ Այո։ Ես էլ ասեմ ինչ եկան, որն էլ անդել։ Սա 5-6 հոգի երեխա։ Քո երեխեքի ձենը լսեն մի հատ, վայ։ Լսում ալխայի, որ մենք լսում ենք ինտել ալավ լսում։ Միկրոֆոնը դնեմ պատին կպած ձեների ձապսան։ Չէ, լավն է, դուրս եկա շատ։ Հա։ Սա մեծ փումփուլիկներ կա իրա, վեր է ձենի մեկուսա։ Ձայնա մեկուսիչ։ Մեկուսիչ, հա, մեկուսիչ։ Վերջը։ Այդ փումփուլիկը քամու համար է կյանքս։ Բայց էս էլ էլի։ Էս էլ իրա փումփուլիկն է։ Չէ, էսի չի հելում։ Հլմա։ Կոմո։ Հետ է։ Քաշում ես հլմա։ Նենց որ շատ մի հանիլի։ Կարաս տենց էլ բան անես, բայց բոլոր դեպքերում ես գուկեն պետք չէ։ Չէ, բոլոր դեպքերում գուկեն թողնա գրել կյանք, սիրուն է, համ գուկով։ Համ էլ լավ է։ Որ կոմ ուզում ես ֆռացրա, վերջը։ Չէ։ Հեռախոսին էլ կարա միացնի, բայց ես թազա iPhone-ներին չեմ անում, չէ։ Չեմ կարա։ Թազա iPhone-ներին չեմ կարա, օրինակ իմ հին iPhone-ին։ Հա, իմ հին iPhone-ին էլ չեմ կարա։ Samsung-ներին, եթե կան։ Չէ, լավ է, այս։ Էսի բանը, կարող մեր մեքենայի մեջ միացնեն կարաոկե երգես։ Արած, լավ, ես ուրեմն վաղը կարաոկե երգեմ հատուկ ձեր համար էր։ Բայց միացման տեղ կա, թե չէ, թե չեմ անում, կա, թե չկա։ Ես իմ եկալեզում երգի։ Ես էլ արդեն վաղը։ Նենց էլ է կարաոկե են գրել դրել են այդ բանի մեջ, էկրանի մեջ, ես էլ արդեն հետևորդներիս համար վաղը կարաոկե էի ուզում կազմակերպել ավտոյի մեջ։ Ոչի, դու մեկալ միկրոֆոնը ձեռ ես, մուզիկա միացնի։ Վերդ բացի փագի։ Այ։ Լավ երեխեք ջան, մեր unboxing-ը համարենք ավարտված։ Այո։ Կփորձարկենք ու կասենք արժի առնել, թե չարժի առնել։ Հələ անջատեմ էսի։ Դրանք տեղը։ Ընտենանք այսքան խոսացած ես, թե զապիսել ա, թե չլա։ Всё։ Շատ թանկ չի։ 35 եվրո, իա, 35-39 եվրո։ Տեսնենք որքանով օգուտ կտա։ Կարդարացնի իրան, որովհետև տեսնում ենք բլոգների մեջ, որ ռեստորանում մուզիկաներ ա լինում, խանութներում մուզիկաներ ա լինում։ Օրինակ ես մի անգամ մի կնունքի արեցին, միկրոֆոնը գցել էի ջեբս, որ մուզիկան լավ չէ լսվել ու աշխատեց այդ պահը։ Հաստատ։ Կփորձենք։ Զուտեր ենք անում, փորձարկումներ ենք անում, օրինում այլի մեկ-մեկ։ Կարևոր որ զվուկը լավ լինի, էլի։ Մեկ-մեկ պլստացնում ենք, անում ենք։ Նենց որ։ Հետել է տենց, իսկ է մի կնունքը, որ ջնջվավ սաղ, այդ մի կնունքն էլ բան էր։ Այդ վաղտ շատ էի փորձարկել, բայց որ ջնջվավ էլ փորձարկումները օգուտ չտվեց։ Վերջը։ Դե լավ, ես արդեն սուրճս վերջացնում եմ, հելենք մի քիչ քայլենք։ Քայլենք երեխեք ջան, նենց լավ եղանակա, Աներայրիկին տեսնենք ու գանք։ Վաղը ավելի շոկ հալնելու։ Եթե քնած չլինի էլի Վաղը գալի է շորտիկ անել։ Դե արդեն շորտիկի սեզոնն է գալի։ Կապնի հատուկով։ Հա։ Ճոնգերն է։ Всё երեխեք։ Ուրախ զապիսներ։ Այո, ուրախ վլոգներ։ Մեզ լիքը, ուրախ վլոգներ, ձեզ էլ ուրախ դիտումներ երեխեք ջան։ Հիմա անջատենք։ Դե ոնց տուփը բացեցի։ Նրանց էլ տուփը տեղավորի։ Հախատի չունես դու։ Էդել էդպես։ Վերջ երեխեք ջան։ Մեր անհետաքրքիր unboxing-ը ստացվեց։ Unboxing-ը։ Երեխեք ջան, հիմա չհասցրեցին բիսկվիտ անեմ, գիշեր ցերեկ, բայց ոչինչ, կգնամ կգամ։ Գիշեր ցերեկ։ Հա, զեբրե էլի ուզում անեմ։ Հա, ցերեկ գիշեր չկա։ Կա, մի կողմը ցերեկ անում, մի կողմը գիշեր, իրար կողի է, էլի։
կգնանք կգանք մերոնց տուն, եթե ժամանակ լինի, կանեմ, եթե չէ, կմնա վաղը, բլոգը շարունակենք վաղը, բարի գիշեր, կհանդիպենք առավոտյան, всё. Wow! Yes! Բարի լույս համի հատորներիս, մենք երեկ ձեզ ասեցինք բարի գիշեր, այսօր ասեցինք բարի լույս, բայց էսին մենք արդեն ահագին գործ արել ենք առավոտ երեխեք ջան, գնացել ենք, վիկայս վերցրել ենք, բերել ենք, նորեն տարել ենք դասի, եկել ենք, հիմա էլ սուրճ ենք խմում ու պատրաստում ենք գնանք բժիշկի մոտ, մեր բժիշկի օրնուժանն եկել է, գնանք մեր անհանգստացնող հարցերը տանք բժիշկների մեր, տենակ Սերոժի ջան շումի հարցը ոնց են լուծում, իմ քնելու հարցը ոնց են լուծում, երեխեք ջան նստած այստեղ քնում եմ։ Մեքենայի մեջ չէ։ Մեքենայի մեջ հակառակը խոսում է։ Այնպես խոսում է։ Թե իմ հետ, թե մարդկանց հետ, թե մեքենայի։ Այդ գիտեք խի ասում։ Որովհետև 7 սուտկա էլ ավտոյով ճանապարհ գնամ երեխեք, մի րոպե աչքերս չեմ փակի, որտեղ ճանապարհից անվախենում եմ մեքենայից, դրա համար էլ չեմ քնում։ Ոչ մեքենայի մեջ եմ քնում, ոչ ավտոբուսի մեջ, ոչ էլ ինքնաթիռի մեջ։ Կոֆետ խմի։ Всё, այդ դրա համար ասում, ավտոյի մեջ չի քնում։ Բալկոնի դուռը բաց է, նայում եմ ու վախենում եմ բալկոնից նայելու։ Խի։ Կաշմար է։ Նոր տարվա։ Երբ որ մաքրենք Նոր տարվա ասենց ամեն ինչ երեխեք հանել ենք ու դրել ենք ընդե բալկոնը ու դուռը փակի մտել ենք, որտեղ ահավոր ցուրտ էր։ Հիմա Սերոժ այդ նոր տարվա զարդարանքները այդ ամեն ինչը տեն հիմա սիրտը կայնում է։ Որ այդքան գործ կա անելու։ Որ այդքան գործ կա անելու։ Երեք քանդի հավաքենք դասավորենք, նատելուտի մաքրենք։ Իջացնենք ներքև։ Ներքևը դասավորենք։ Ներքևն է դասավորենք։ Ու գանք բալկոնս էլ։ Էս էլ տնական գաթա երեխեք ջան։ Երեք հարսս էր սարքում, գնացիք ընդեղ, տակ-տակ տվեց տարար, ասես տարեք բան կոֆե կխմեք։ Անտիր։ Անտիր քրիսնես ավատ խմ։ Հա։ Ես չեմ հրաժարվում, ոչ էլ երկում եմ։ Ես ես գատա վաղշե չեմ տխել։ Ջոգի, լկտակի նոր գորաժեք։ Ամոբել դա։ Չեմ տխել, Լուիզը հույս չունել ասի, իմը խմորն է, բացում եմ, նոխորիզը լսնում եմ մեջը։ Հարսնիկներն էլ չես տխելու։ Էսի հարսնիկները որ պարաստում է։ Զակազը տալիս ես, դնում եմ տուփերի մեջ ու բերում եմ կյանք։ Այդ լավ է հանա չես կորսենու։ Հա, բա։ Էդի հո իմ աղբերների հարսանիքի ժամանակ չէր։ Ոչ չէ։ Մեր հարսանիքի 30-ամյակին կխես քո ձեռներով։ Կպա։ Ու ես գնացում, մալեն ես գնացում, մեզ հարցնում։ Հա։ Ինքը անդրտորնում է աղրանքներով։ Նա տիկտոկ են անում էր նույնքերը վերջնի։ Մենք կայնած սենց անում են, մեկը սենց բաներով թռնում է, ամի ես եմ։ Դու քեզ տիկտոկ նայում ես։ Խե հայտեղա։ Մեկ ենքան պիտանի բաներ եմ գտնում։ Այդա մենք երեքով ես լծում ենք մեր ընտանեկան բժիշկի մոտ։ 5 րոպեից։ Ուй։ Կամում ես ընդխոմի այդ համ։ Ճիշտ է հետ մերթա, բայց դե ինտենան որ ժամանակ է դու զալ է։ Ես գործի Շուշանամ։ Դու առաջին եկամերն ես կգնաս, հետո ես էլ կոշա։ Այդ։ Որոշես դուս տվազներ։ Չէ ասնում։ Ես եմ, նա անջատի, հետո կապով կմիանա։ Կմիանանք երեխեք ջան։ Երեխեք ջան, առավոտյան ձեզ ասեցինք բարի լույս, գնում ենք բժիշկի ու չենք միացել էլ դրանից հետո։ Ասեցինք
հիմա երեկոյան է, ասեցի միանամ, համ հաց եմ սարքելու, համ խմոր եղեն, համ էլ կասեմ ընթացքում թե բժիշկի մոտ ինչ արեցինք, ինչ չարեցինք։ Մի խոսքով երեխեք ջան գնացինք, մեր մշտական ընտանեկան բժիշկը դեռ տեղում չէր, իրան փոխարինողն էր, զրուցեցինք հետը, զրուցեցինք մեր գանգատների մասին, իրան ասեցինք, պատմեցինք, մի խոսքով հիմա մեզ բոլորիս ընդհանուր անալիզա նշանակած, որպեսզի ընդհանուր անալիզ տանք մի հատ, որ տեսնենք ինչ խնդիրներ կա, Սերոժի ճնշումը խի է բարձրանում, ես խի եմ ուզում ամեն օր քնեմ, որովհետև երեխեք ջան քնից ելնում եմ ու նորից ուզում եմ քնեմ, ես չգիտեմ ինչ է կատարվում, բայց իմ մոտ այդ վիճակն է, քնից արթնանում եմ, սպալնիայից հասնում եմ զալ ու իմ քունը նորից տանում է, ու այդ նորմալ երևույթ չի, որովհետև ես այս քանի տարի ունեմ երկաթի պակաս, անեմիա, ու հիմա մտածում եմ երևի անեմիաս է մի քիչ խորացել, հիմա դրա համար պիտի անալիզ տանք ընդհանուր, որպեսզի իմանանք ինչը ոնց է։ Այդտենց երեխեք ջան, ոչ բան չեմ անի, բիբար էի հանի, բայց փոշմանեցի, մենակ աղկանեմ ու մի քիչ յուղ ու վсё։ Այդտենց երեխեք ջան, Սերոժին, ինձ ու Վիկայիս։ Երեքիս ընդհանուր անալիզ նշանակեց բժիշկը ու վсё։ Ու մեր մոտ էլի մեր բժիշկները որոշում են գործադուլ անեն, դրա համար մեր անալիզները մենք պիտի տանք, ասեց երբ, մայիսին, նենց որ դրանից շուտ մենք պատասխանները չենք իմանալու, երեխեք ջան, մայիսին կիմանանք անալիզը կտանք, մի քանի օրից պատասխանները կգա, ու ըստ դրա կորոշեն բժիշկը ինչ բուժում, ինչ ամեն մեկից ոնց ինչ։ Այդ առավոտվա մեր բժիշկի գնալու մասին։ Հիմա երեխեք ջան, այս կացայի մեջ եփում է հավի չանչիկները, որը որ ես շատ եմ սիրում, դուք գիտեք։ Ստեղ դա է եփում, ստեղ կարմիր ձուկն է, դորադո, որ դնեմ, դորադոյի անես չգիտեմ ինչ երեխեք ջան, մեր մոտ ասում են դորադո։ Հիմա այս ձուկը դնեմ ջեռոցի մեջ, այստեղ կարտոֆիլ դնեմ, հա, չէ, չունեմ, լավ, ոչինչ, ձուկը դնեմ ջեռոցի մեջ, մինչև ձուկը սեփի վերջացնի, ես այստեղ իմ բիսկվիտի այնոյին եմ դրել արդեն պատրաստել եմ, որ են նոր առածս են ֆորմայի մեջ, մի հատ տնական բիսկվիտ անեմ, առավոտյան սուրճի հետ, որ խմելու բան լինի, որովհետև գաթա չեմ ուզում, գաթա արդեն շատ եմ արել, այդ ֆորմաս նոր որ գնել եմ, մի հատ փորձարկեմ, որ հետո դրա մեջ էլ ժելատին կանեմ, սիրուն տենց նախշերով, մարդ ես էլի, մեկ էլ տեսար արեցի։ Այդտենց երեխեք ջան, հիմա ես ձեզ կասեմ, չէ, հիմա ես անջատեմ կամերան, այս ամեն ինչը դնեմ ջեռոցի մեջ, հետո կմիացնեմ, որպեսզի ձեզ ցույց տամ, թեզի ոնց եմ խառնում, ինչ եմ անում, ինչպիսի խմոր է ստացվում, ու այդպես, ու կավելացնեմ արդեն ֆորմայի մեջ, կդնեմ սրանից հետո ջեռոցը, որպեսզի առավոտյան մենք ունենանք խմոր եղեն։ Այդպես։ Չանչիկների աղերները լցրեցինք, որպեսզի ինքը համ տա ու անցնենք մնացած աշխատանքին երեխեք ջան։ Ընթացքում դե Սերոժը որ եկավ էլի աշխատանքից, կմիացնեմ, էլի ցույց կտամ, ինչա ոնց է, եթե մինչև երեկոյան խմորեղենս պատրաստ լինի, կարող է երեկոյան թեյի սեղանից շուրջ զրուցենք մի քիչ էլ, դեսից դելից, ձեր գրած հարցերը կտեսնեմ, ով ինչ հարցեր ա գրել, եթե պատասխանելու կա, այս դեմարդել կպատասխանեմ, եթե չէ, զաթու արդեն ընթացքից կերևա, ինչ պիտի անենք։ Դե լավ երեխեք ջան, հիմա անջատեմ, քիչ անց կմիանանք։
Երեխեք ջան, մի բան ասեմ, պիտի ծաղակ էլի վրես, բայց ասեցի, որ սկսեմ խառնել խմորեղենից այդ պարագաները կնկարեմ, բայց Հայաստանի զանգ էի ստացել, ինգա խոսալով հավեսով լցրեցի, խառնեցի, զանգ անջատվեց, նոր հիշեցի, որ պիտի ես տեսախցիկս միացնեմ, որ ձեզ ցույց տամ, բայց ոչինչ, լավ, հիմա ես կդատարկեմ, հետո նոր մյուս անգամ արդեն մանրամասը ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ լցնում, ինչ եմ թողում երեխեք ջան, 1000 անգամ կներեք։ Ես չէի ուզում, մակի որ ընգնում ես խոսքով, արդեն մոռանում ես։ Սա դանդցնեմ, իհարկե ես այս սիլիկոնե ֆորմաների մեջ ընդհանրապես չեմ պատրաստել երեխեք ջան, անում եմ առաջի անգամ, բայց ումը տեսել եմ, որ արել են, շատ սիրուն, շատ հավեսով ստացվել է, դրա համար որոշեցի ես էլ անեմ, փորձեմ, որ մեր մեծերն են ասում, փորձը փորձան չի բերում, կանենք, կլինի ավելի լավ, չի լինի, էլի ավելի լավ, դատո կասենք փորձել ենք, եթե լավ եղավ ավելի լավ, հավեսով ուտենք, եթե չէ, հետո մի օր էլի թազա կսարքենք, ճիշտ չի, բա, բայց որ չսարքեի, չէի իմանա ոնց կլինի։ Պես, ինքը իրա տեսք արդեն ստացել է, այստեղ ձուկս էլ պատրաստ է, հիմա ձուկս կհանեմ, ուй, մի քիչ բերանը բաց թողեմ, որ այդ ձկան հոտը դուրս գա միջից, չնայած ինքը չի պահում մեջը հոտ, բայց ամենայն դեպս էլ ու խմորեղենս կուղարկեմ ջեռոց երեխեք ջան, որ տեսնենք ոնց է թխում ինքը։ Ինչեմ 2 րոպեից ես ուղարկեմ ջեռոց, հայ այսպես պատրաստ է, հիմա ստեղ տեսեք ես ինչ եմ հանում, մի րոպե երեխեք ջան, չգիտեմ ձեզանից ով է սիրում, ով չի սիրում, ով է ուտում, բայց ես, որ չգիտեմ, շատ եմ սիրում ու իմ մանկության ամենալավ հուշերը կապված է սրա հետ, որ գնում էի գյուղ որ տատիս տնական հավերն ուտում մենակ ես եմ ուտում ու մի բան էլ ասեմ, չզարմանաք, բայց Սոնայևս որ հղի էի երեխեք, միս ընդհանրապես չէի կարում ուտեի, բաթրթակ, միս չէի կարում ուտեի, ես ուտում էի մենակ մսի այս հավի ոսկորները կրտկցնում էի, շները ոնց է որ ոսկորը ծանում են, թափում են, ես այդ այս հավի ոսկորներն էի ուտում ու վերջ, ընդհանրապես միս չեմ կերե Սոնայև, որ հղի եմ եղել Բա բուլյոնով է կարող Կաղա բրինձով պլապանեմ, չէ, այո, ոնց են ասում, գարեջրի զակուսկա, վերջ, ալեիվո, պատրաստան, դեր ձուկս էլ արդեն պատրաստ, սա գնում է եստեղ նորից,
մի հատ կարտոֆիլս։ Всё, հիմա սա կհանեմ։ Ուսանք ուղարկեմ հետ ջեռոց երեխեք ջան։ Գնացինք։ Բայց սիստեմս պետք է փոխվի, էլի, նորերենի համար։ Երեխեք ջան։ Ու շո, ուսա ուղարկենք արդեն ջեռոց։ Ու սպասենք վերջնական արդյունքին, երեխեք ջան։ Կարելի արագ մի հատ էլ արագի մեջ սալատ պատրաստել։ Սերոժը համ սալատ ունենա, համ ձուկ ունենա։ Ճիշտ է։ Դա հիմա ձեզ անջատեմ, միացնեմ քիչից։ Երեխեք ջան, հիմա արագի մեջ մի հատ պատրաստեմ այդ մեր աղցանը, իսպանական, որ շատ արագ ու շատ համով է ստացվում, որ ամառ ինչքան գնում եք հանգստանալու, այդ աղցանն եք պատվիրում, արագի մեջ հավեսով իրանք թեթև սնունդ որպես։ Իրա մեջ տենց եսի միշտ չի գնում, իրա մեջ գնում է գազար, մի րոպե երեխեք ջան, տեսնեմ ով է։ Երեխեք ջան, այս սալատի մեջ գնում է գլուխսով, գնում է գազար, գնում է պամիդոր, գնում է հազարաթև, գնում է կուկուրուզ, գնում է ձկան պաշտետ։ Այսքան բան է գնում այս աղցանի մեջ։ Всё։ Մարդկը ասենք կուկուրուզ որ չի սիրում, չի գցում։ Հա, ռեստորաններում մեջը կանաչ զեյթուներ են գցում։ Ու պտի մարորը այսենց խոշոր է կտրած։ Եթե երկարներից է լինում, հազարաթերթը, կտրվում է սենց, ու վերջ։ Մեր բլոգների մեջ շատ տեսած կլինեք, երեխեք ջան, որ հետևում ամես, իրանք հաստատ տեսած կլինեք։ Պամիդորը, իրա վրա կարակ դնեք երեխեք ջան։ Ծնեբեք, իհարկե մարինատացած ծնեբեք են դնում, սպիտակունի, էլի շատ համով է ստացվում, կարող եք ձու խաշել, ձուել կտրատասենց սիրուն դեկորացիոն դնել, վերջում խառնում ես, հավեսով ուտում ես, նենց որ ում տանը ինչ կա, հիմա ես մեջ ոնց ասում են, այս պատրաստեմ, այ այսպես, լավ, մինչև հացը սարքում ես, որ նստես սեղան դու ենքան ես կողքի պողում ու դու կշտանում ես, հիմա ես եմ երեխեք ջան։
ձկան պաշտետ, իհարկե առանց յուղի ձկան։ Դա էլ էսպես։ Վերջում երեխեք ջան, վրան ավելացնում ենք աղ, քացախ ու յուղ։ Խառնում ենք ու սկսում ենք ուտել։ Բայց ես հիմա երկու հատ էլ ձուկը խաշեմ վրան դնելու համար, որովհետև եթե զեյթուն բան չեմ լցնում, այդ կլցնեմ, ձուն կդնեմ, կխաշվի ու կավելացնեմ վրան, ու այսեն ինքը համով սալատ է ստացվում։ Նենց որ երեխեք ջան, կարեք փորձեք, ով եղել է Իսպանիայում ու հանգստացել է ռեստորաններում ու բաներում տեսած կլինի։ Նենց որ խնդիր չկա։ Հիմա անջատեմ, հետո էլ կվիացնեմ։ Սալատս պատրաստ է, խմորեղենս նեք ինչ լավ է եղել հավեսով։ Այս արդեն պատրաստ է, ձուկս պատրաստ է, հիմա սպասենք Սերոջի գալուն, տեսնեմ երբ կհասնի գործից տուն, որպեսզի ինքը հաշտի, որովհետև ես արդեն մի քանի հատ ոտ կպցեցի, կարող է ունենալ սալատ ուտեմ ու վերջ։ Այդպես հիմա ամաններս լցնեմ, որ հարցս լվանա ու սպասեմ Սերոջի գալուն։